Ողջույն սիրելիներս, սա համովխոհանոցն է և ձեզ հետ եմ ես Գայանը։ Եթե դուք մինչ այս ծրչեք բաժանորդագրվելի մալիքին, հենց հիմա կարող եք սեղմել բաժանորդագրվել, ինչպես նաև զանգակի կոճակները տեսանյութերը բաց թողնելու համար։ Դե իսկ այսօր միասին պատրաստել ենք շատ համեղ դեթումով կրեմ ապուր։ Այն պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է մոտ 400 գրամ դեթում, որը անհրաժեշտ է լվանալ, մաքրել, 1 գազար, 2 կարտոֆիլ և 1 գլուխ սող։ Նախ անհրաժեշտ է սողը մանր խորանարդիկների բաժանել և փոխարաճանել։ Հաջորդիվ կտրատում ենք դեթումը, գազարը և կարտոֆիլը։ Պատրաստի սոխարածի վրա տեղավորում ենք դեթմիկը, կարտոֆիլը և գազարը և այսպես սոխարկում մոտավորապես 5 րոպե միասին եփվելու։ Այնուհետև ավելացնում ենք եռացրած ջուր, այնքան որպեսզի ծածկվի մեր զանգվածը։ Եվ դնում ենք ջեռոցին, մինչև որ եռա։ Երբ մեր ապուրը սկսում է եռալ, վերջում ավելացնում ենք աղ։ Եվ պատրաստ է, կարելի ասել։ Մեր զանգվածը վերցնում ենք կրակից և մի լավ բլենդում ենք։ Ցանկության կարող եք ավելացնել նաև այլ համեմունքներ, ես ավելացրեցի նաև սև պղպեղ։ Բլենդելուց հետո այն արդեն իսկ բավականին թանձր է, ավելացնում ենք սերուցք կամ կարող եք թթվասեր ավելացնել։ Մի փոքր խառնում ենք և պատրաստ ենք, կարող ենք մատուցել։ Մեկնաբանություններում կարող եք թողնել դեթմապուրի պատրաստման նաև ձեր տարբերակը։ Մենք կհանդիպենք ավելի հետաքրքիր